Շահիր Range Rover Velar եւ դրամային մրցանակներ։ Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ հնարավորություն։ Ես ասում եմ, 10 տարի է իմ տղայի սպանությունը բացահայտված չի, իմ տղայի սպանել են եւ ասեմ բոլոր քրեական գործերում նույն ձեռագիրն է, իր հեղինակապացույցները ոչնչացված են, դեպքի վայրերը փոխված են, համազգեստները փոխված են, եւ ես ասեմ, որ քննիչը մեր քննիչը հիմա արդեն, չգիտեմ, 8-րդ քննիչն է, 9-րդ քննիչն է, 4 դատախազապովվել մեր քրեական գործով։ Երբ որ մենք քննադատաբանից հետ գնացինք իր մոտ, Սարդարյանի մոտ, Ռոման Սարդարյան, ինքը իմ փաստաբանին ասեց. «Դուք իրավաբանեք, ես իրավաբանեմ»։ Հիմա ասեք, ես 9 տարի հետո, այդ ժամանակ 9 տարին էր, ասեց 9 տարի հետո, այսքան իր հեղինակապացույցներ ոչնչացրել են, այս ամեն ինչը տարել են դեպի փակուղի, ես հիմա ո՞նց կարամ այս գործը քննեմ»։ Ես էլ ճիշտ ասած շղայնացա, ասեցի, «Բա որ չեք կարա քննեք, ի՞նչ եք գործը վերցրել»։ Ուրեմն գրավոր գրեք, որ ես հրաժարվում եմ այս գործից, քանի որ այս իր հեղինակապացույցները չկա տարիներ շարունակ փչացրել են այս գործը, ես չեմ կարա, հրաժարվում եմ»։ Ասեց, «Վայ, չէ, տիկին նանա, ես չի որ գործը վրիցս քծում եմ, ես կանեմ»։ Այսինքն էլ ո՞նց պետք է ասես, ես դու վերանով ասում ես, որ եւ իր արած գործը, այո, հենց այտենց է, որ այդ պապկեքով դրած գործերը, որ սեյֆի մեջ է փտում, այդ պահին, երբ որ պետք է իրանց ինչ-որ մի բանով անհանգստացնում են, հանում եմ 2 տող կարդում եմ, ոնց որ կենտրոնով ցույց տվեցին, որ կմկմալով ինքը իմ քրեական գործից որոշ նյութեր կարդաց, այն իմ ասածնել ոչ ամբողջությամբ դրեցին ինչ-որ բանը, այո, ոչ ամբողջությամբ դրեցին։ Գիտեք ինչն է պատ, որ ես 3 ժամ խոսացնում եմ բանը, լրագրողը ինձ, բայց դնում եմ ընդամենը 2 տող բար, որը որ չի կարողանում իմ ամբողջական միտքը բանան։ Ես ասելի, որ ես ինչ եմ, դա է վատը, հարգելի լրագրողներ, եթե կարողանում եք այդ դեպքի վայրում ապացուցեք, որ իմ երեխան կարող էր այդ վնասատները ստանալ եւ էր ստրանել, ես չի որ պիտի այդ ապացույցները գնահատեմ, ես չեմ գնահատելու, դատարանն է գնահատելու, բայց ես 2010 թվականին ունեմ արդարացման դատավճի, ոնց են կարողանում զուտ ներկայացնել, այո, տիկին իրեն շատ ճիշտ արեց, ափսոս որ ջուրը շփեց երեցին, իմ տեղը հարմար չէ, ես շիշը կշփրտեի, գլուխը կջարդեի, դուք պատրաստ եք նույն քննիչների հետ նստել դարձած եղանակի։ Այսինքն նույն քննիչը երազում է, նույն քննիչը երազում է, որ հենց հիմա մենք ասենք այդ քննիչը չի լինելու, թող մի ուրիշ քննիչ գա, ոչ, ինքը դատարել է հանցագործություն, իր վերահսկող դատախազը դատարել է հանցագործություն, ոչ կելով իրագետ պիտի բացահայտեն, իրագետ պիտի այդ գործը բացահայտեն։